Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, արագ-արագ տաս ատել մի հատ, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, ընդունեցինք նույն դիրքը, շուտ, արագ, շուտ, սկսեցինք հարվածները, հարուրատ աջ, հարուրատ ձախ, գնացինք, մեկ, արագացրեցինք, շուտ, բոլորը սիրարետ, արագացրեք, կանգնած դիրքից, Կարեն պարկեցինք, շուտ, Դավիթ սկսի հարվածները, հա, դուք էլ պարկած դիրքից, գրեպլին, արագ-արագ, ավելի ժոստքի, ավելի, հարված ուժեղ, ավելի ուժեղ փորին, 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 փորին գլխին, փորին գլխին, ավելի ուժեղ, հավակի, Հորին սկսի, սկսի, ավելի առակ, առակ, ավելի ուժեղ հարված խպետի չէ սա, թաղում ես հետը, առակացրա, առակացրա ավելի մոշնի, հարված ուժեղ, Հորին, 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 հարուր անգամ, սկսի, մրցումների ներկատ որ ուտեք չցավա, ուժեղ, մի հատ փորին, մի հատ գլխին, ուժեղ, Կարինե հարված, ցույց տուր, Սի հարվածները, արա աշխատում ես սակ, հարվածները ավելի առագացնես, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, ավելի առագ, ոտքերին էլ հարվածները, ամեն ձերքով տասը հատ մինիմալ, գնացինք, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, փորձի, դմբրցրա, այնքան խպի, որ դմբրի, դմբրցրա, դմբրացրա, ուժեղ, ավելի, ուժեղ, ավելի, ավելի, դմբրցրա, այդենց, ավելի, որ հասկանա, ավելի շոսկի, փորին, գնացին, հիսունատ հարված, ոտներին էլ, ճակատի վրա, ճակատի վրա, ուշեղ աշխատի ճակատի վրա, ապրես, ապրես, որ ձերը ծովորի, այդ են, ձերքը դոր ծովորի ամտը, ահա, շատ լավա, նորից, հինգատ, երեկատ ես խպում, հինգատ, վեցատ, յոթահատ, կանակ ավելացրա, սկսեցին, նորմալ սկսեցին, նորմալ սկսեցին, նորմալ, ավելի շոսկի, սակ տեղերով փոխվանք, տեղերով փոխվանք, հելի վրեն, շուտ, սկսեցինք, մի ոտը տուր, նստի, գնացինք,
Հավաքվի, հավաքվի այտենց, հավաքվի, բերանը թենց պագում ես, կթով շնչում ես, հենց հարված ուզում ես, բերանը թպագում, կթով շնչում ես, գնացինք, գնաց, ապրես, գլուխը տարաջ, մեջից, մեջից առաջ, ապրես, գնաց, գնաց, ապրես, ակ, գլուխը թպագի, արե առաջ, շատ լավա, ապրես, այտենց հավաքի, հավաքի, սակ դու էլ կարա ստակից հարված խփես, հարված խփի, ապրես, սկսի, ավելի արագ, ժոստի, ավելի ժոստի, գնաց, ժոստի փորին, հարուր անգամ, ավելի ուժեղ, գլխին, բրծի, արագացրեք շուտ, 20 անգամ աչ, 20 անգամ ձախ, արագ, ավելի արագ շուտ, սովորի այդ են, սովորի ավելի ուժեր, ահա, ճիշտա, գնացին, ահա, ճիշտա սակ, պարկած դիրկիս նորից, այդ են, սանդա խպի, ահա, ճիշտա, բաց տեղ ես տեսնում խպի, ու է դիրկում աշխատում ես, ոտքերը ձացեպ կանես, ճիշտա, շատ լավա, ահա, շատ լավա, փորձեք, ահա, շատ լավա, փորձում ես, ահա, գրկում ես այդ ես, գրկում ես, աշխատում ես, անշարժ պայես, չետաս, ձեր չետաս, չետաս, դավայ փորձի, հարված եմ ասել, համ որնա, ձեր չեմ ասել, շատ լավա, սկսի, չորս, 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 հինք, վեց, յոթ, քանակ ավելացրա, գնաց, մի ձերքն եմ ասում, մի ձերքը, այդ ենց, քանակ ավելացրա, մի կանգնի, քանակ ավելացրա, կլնի առագ ասնես ու դարները, կլնի, կլնի ավելի առագ խպես, ավելի ուժեղ խպի ու ավելի առագ, ուժեղացրա, մեկ, երկու, երեկ, չորս, հինք, վեզ, յոթ, հութ, ինը, տաս, գնանց, ավելի առագ, փորձույ, փորձի, փորձի, հարվածները գնաց, փորձի, փորձի, ծեց պտի ուտի, որ հասկանա, որ կարողանա դիմանա, ծոծրակ չխպես, գնաց, հարված, աչը, ապրես, մալածեց, դավիտ, շատ լավ էր, ապրես, դավիտ, պարկում ես կարեն, հիմա դու ես, առագացրա շուշուտ, պարկի, պարկի, հարվացըտ, գնացինք, սկսի է, փորին, թորգում պտտի դու արա հարվացներըտ, գրկի, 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 գրկի պտտի հարվացները դու փորձի,
Փորձի ապրես, այդ ինձ փորձի։ Փորձի։ Գլուխը ճակատի վրա։ Ապրես, շատ լավ է։ Երկու շրջան դանդաղ բասկո բոլորս միասին գնացինք։ Ան կարինե ջան, ո՞նց ես։ Ճարտ ու բաց։ Լավ աստեղ։ Շատ լավ։ Հանում ենք ձեռնոց ամեն ինչ, 100% անոց կիսատ չենք թողնում, 100% անոց պրես և 100 հատ։ Սկսեցինք, բոլորս իրար հետ միասին, ամենաքիչը 100 ես եմ ասում, մնացածն էլ ձեզ վրա տեսնեմ, գնացինք, պրես 100 հատ։ Քիչ բերե բարձ, բերե։ Շնչի, արտաշնչել, շնչել, արտաշնչել։ Պրեսի ժամանակ շնչում եւ արտաշնչում ենք։ Որովհետեւ քաշը դա է հիմնականում կարգավորելու ձեր։ Ապրես, շնչի, տրամադրվի, շնչի ինչքան կարա, սատանակապով։ Արագացրա։ Շուտ։ Արի, ավելի արագ, Դավիթ, ավելի արագ։ Շուտ։ Պրծի, ավելի արագ։ Շուտ։ Սի։ Ավելի արագ։ Դերեկտոր արում, դերեկտոր։ 100 հատից պակաս չլնի։ Կարող ես դառնալ։ Գնաց։ Արագացրա մի հատ։ Բրցի։ Արագացրա երկու ձեռով, շուտ։ Գաստու, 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 տեմպ, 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 տեմպ։ Ապրես։ Քանյատ, 100 արել ես, դավե գնացինք, քո փայը տենամ ինչքանա, գնաց, շնչի, արտաշնչի, շնչի, շնչելով, շատ լավ, քանակություն տուր, 20 հատ մինիմում տուր, 100 անցել ես, քանակություն տուր, Քանակություն, ավելի քանակ։ Արագացրա, շոտ։ Դավայ, արագացրա, շոտ ձեռները թող ոտներդ։ Յա։ Օկնել ունայի։ 150 հատ եմ ասել։ Կապ չունի, 500 հատ էլ պետք է անես առանց դրա։ Շուշոտ։ Ատատվեցինք, փորի պարկեցինք բոլորս, բրնեցինք ոտքերը, առակ, մեկ, երկուս, ձգեցինք բարձր, վերե, բարձր, ավելի, ավելի բարձր, հողեցինք,
Դուլացրեցինք ոտքի մկանները, մեշկը, պարկեցինք մեշկի, մեջկի, արագ պարկեցինք, դուլացրեցինք, ոտքի, շուտ, շուտ, տասանգամ ծնգները կրսկին թրիշկով, բարձր, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, նորից, պատրաստ, ուշադիր, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, տաս անգամ կքանիստենք անում, մի տեղում չէ, մի քայլ առաջ մի հատ էլ նորից, պատրաստ, ուշադրություն, մնաց մեկ, քայլեր, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, վերջացրեցինք, տաս անգամ ծնկները կրծքին բարձր, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, պարկեցինք մեշկի, շուտ, տաս անգամ ձերկերն ու ոտքերը միասին պրես, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, տաս, ոտքի դանդաղվասքով, Սակոյի հետևից, գնացինք բոլորս, միասին, դանդաղվասքով, կողային թռիշկներ, բարձր, կարին է բարձր, ավելի, ավելի թռիշկ բարձր, ոնց ես ընզգում կարին, շատ լավ, սակ ոնց ես, լավ ես, շատ լավ, խորը շուշ քաշում ենք, արտաշնչում ենք, խորը շունչ արտաշնչել, մի շրջան ման են գալիս, խորը շունչ արտաշնչել, թուլացնում ենք, նորմալ ամեն ինչ, սոսոյին ողջյուններ Վրաստանից, Ջորջիայից, все нормально, Сосульчан, все нормально. Надеюсь, у вас тоже хорошие тренировки. Привет, привет всем ребятам. Шаркен Канном, Айндех.